106 եւ 5 հաճախականությամբ դուք լսում եք լրատվական ռադիոն կամ մեզ դիտում եք լրատվական AM մուլտիմեդիա հարթակում, եթերում Թարմուղեղով հաղորդումն է, այսօր զրուցելու եմ Հանուն Հանրապետություն կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ։ Բարև ձեզ, պարոն Մեհրաբյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Մեհրաբյան, Գորիս Կապան ճանապարհը այսօր արդեն օգոստոսի 27-ի դրությամբ շարունակում է փակ մնալ։ Սրան զուգահեռ ադրբեջանցի ներխուժում է Արցախ ցուտուն, դրան զուգահեռ արդեն ազգային ժողովում փոխադարձ մեղադրանքներն են շարունակվում։ Այս ընթացքը մեզ ուր է տանում, ինչ պիտի սպասենք սրանից։ Իհարկե, այն միշտ տեղի ունենում շատ մեղմ ասած խիստ մտահոգիչը և խիստ վտանգավոր։ Այս զարգացումները վկայում են շատ մեղմ ասած վատ բաների մասին և վատ սցենարների հավանականության աճի մասին և նաև վկայում են, որ ցավոք սրտի մենք շատ ու շատ զարգացումների պատրաստ չենք լինում և շատ հաճախ, շատ և շատ բացասական զարգացումներ մեզ համար տեղի են ունենում որպես այսպես մի անսպասելի մի բան, ինչու ուղղակի խոսում է մեր երկրում ինստիտուտների խիստ թուլության մասին, ոչ ադեկվատության մասին, խոսում են մեր երկրում ինստիտուտների ճգնաժամի մասին, իսկ դա նաև վկայում է ինտելեկտի ճգնաժամի մասին, այնպես չէ, որ երկրում ինտելեկտ չկա, կա, ուղղակի մնում է չպահանջված և չօգտագործված, և ցավոք սրտի մեր ինստիտուտներն աշխատում են հրշեջի ռեժիմով, այսինքն այնտեղ, որտեղ հանգարդ բոցը տեսնեն, մեկ դույլ ջրով լցնեն վրան, իսկ հետո մի բան կմտածենք տրամաբանության մեջ։ Այսպես ընդհանուր բնութագիրը իմ պատկերացմամբ հենց սա է, որը շատ ցավալի է։ Իսկ մնացածն էլ, ինչպես ասում են, տնային աշխատանքի հարց է, որ դա արդեն պետական ուրեն պետք է իրականացվի իրավիճակը փոխելու համար, որքանով է դա արվում, լավ չի արվում, շատ վատ է արվում, բավարար չի արվում, անբավարար է արվում, արդյունքում ունենում ենք նման զարգացումներ։ Եվ քանի մենք երկրի ներսում մեր տնային աշխատանքը բարեխիղճ ձևով չենք կատարում, մենք դեռ նման զարգացումների հետ կարող ենք և բավականին հաճախ գործ ունենալ, ցավոք սրտի։ Պարոն Մեհրաբյան, արտախորհրդարանական ուժերի հետ պարոն Փաշինյանը հանդիպում ունեցավ, ձեր կուսակցության անդամները ևս հանդիպեցին, ինչ քննարկվեց։ Արտախորհրդարանական ուժերի հետ Փաշինյանի, վարչապետ Փաշինյանի հանդիպմանը իհարկե մեր կողմից այդ ձևաչափին մասնակցություն չեղավ, որովհետև մենք դա գտնում ենք որպես ուղղակի ոչ պրոդուկտիվ, բայց առանձին հանդիպում տեղի ունեցավ մեր կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի և վարչապետ Փաշինյանի միջև։ Իհարկե, երևի դուք նաև ծանոթ եք ՄԱՄԼ-ի հաղորդագրությանը, թե ինչ են խոսել։ Բնականաբար խոսել են այն մարտահրավերների շուրջ, որոնք կանգնած են մեր երկրի առաջ, և բնականաբար նաև խոսել են, թե ինչ ընդհանուր ջանքեր են հնարավոր այդ մարտահրավերները հաղթահարելու համար։ Ես կարծում եմ, որ այդ երկխոսության գործընթացը ունենալու է իր շարունակությունը, ինչ ձևով կապրենք կտեսնենք, այս պահին ես ավելի կոնկրետացնելու
այսպես պատրաստ չեմ, որովհետև գործընթացը շարունակվելու է, հա, ես համոզված եմ դրանում։ Առաջիկայում տեղի են ունենալու տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, որոնք չափազանց կարևոր հանգրվան են մեր երկրի հետագա ժողովրդավարության ճանապարհին, իսկ դրանք կարևոր են նաև անվտանգության տեսակետից, որովհետև ժողովրդավարությունը և անվտանգությունը մեր երկրում միատեղված են, սա շատ կարևոր արձանագրում է, որ ես ցանկանում եմ հնչեցնել։ Տեսնենք, սեպտեմբերի, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր շատ կարևոր ամիսներ են լինելու։ Փաշինյան ազգային ժողովում ամբիոնից հայտարարեց, որ մենք լրջագույն մարտահրավերների առաջ ենք այսօր, որի մասին չի կարելի ամբողջովին բարձրաձայնել։ Ըստ ձեզ, խորքային հատվածներում ինչ կա, որ մենք չենք կարող տիրապետել դրան։ Մեր աչքի համար տեսանելի չէ եւ լսելի չէ մեզ։ Եթե հարցին գլոբալ նայենք, ապա մենք պետք է արձանագրենք հետեւյալը, որ 2014-ից, երբ ռուսական զորքերը ներխուժեցին Ուկրաինա, եւ այն ինչ տեղի ունեցավ դրանից հետո, դա նշանակում է, որ այն աշխարհակարգը, որը ձևավորվեց սառը պատերազմի ավարտով, այլևս գոյություն չունի։ Իսկ դա նաև նշանակում է, էլի այդ դեպքերի արձանագրումով կարող ենք ասել, որ նոր աշխարհակարգը դրա փոխարեն դեռ գոյություն չունի։ Իսկ դա նշանակում է, որ այժմ գործում է մի սկզբունք, որը հայտնի է 23-րդ դարի ռուս գրականությունից, հա, որ խեղդվողների փրկությունը դա խեղդվողների ձեռքի գործն է։ Հա, մեկ և երկրորդն էլ մի ռուսական ասացված կա, չէ, որ ով քաջ է, նա էլ ուտում է։ Դե դա կյանքի օրենք է։ Դե գիտեք ինչ, աշխարհակարգն էլ հենց նրա համար է, որպեսզի չափսերով մեծերը կամ քանակով մեծերը չուտեն, հա, կոպիտ ասած, չափսերով և քանակով փոքրերին, աշխարհակարգի իմաստը դա է, հա։ Ես, այսինքն բոլորը խաղան կանոններով, մենք հիմա տեսնում ենք գլոբալ մարդ առանց կանոնների, մենք տեսնում ենք այդ աշխարհակարգը դեռ չձևավորված լինելու ֆոնին, մենք տեսնում ենք մարդ առանց կանոնների և տեսնում ենք, որ փաստորեն բոլորը խաղում են առանց կանոնների, այնպես ինչպես կարողանում են, այնքանով, որքանով իրենց թույլ են տալիս, հա, և այնքանով, որքանով կարելի է դրա արդյունքում մնալ անպատիժ։ Հիմա այս ամենի հանրագումարում մենք տեսնում ենք, որ բոլոր առումներով մեր դիրքերը, այսպես ասենք, ուժեղներից չեն, մենք ունենք կարևոր ռեսուրսներ քաղաքական, դա իհարկե մեր ժողովրդավարությունն է, դա իհարկե մեր սուբյեկտայնությունն է որպես միջազգային հանրության անդամի, հա, դրանից բխող մեր անդամակցությամբ տարբեր միջազգային հարթակներում, բայց նաև պետք է արձանագրենք հետևյալը, որ մենք մեր ռեսուրսները չափազանց աններելիորեն ցածր արդյունավետությամբ ենք օգտագործում։ Այդ մենք խոսակցությունը սկսեցինք այդ ադրբեջանական ոտնձգություններով, հա, և ինչ ենք անում մենք, մենք դիմել ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին որպես ինքնիշխան պետություն, որի տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգություն է իրականացվել, որի դեմ ագրեսիա է իրականացվել, ոչ, մենք ինչ-որ խելքներս դրել ենք ռուսների խելքին, հա, այն մասով, որ չգիտեմ ՀԱՊԿ, չգիտեմ մեկ մյուս, չգիտեմ Պուտինն ասաց, հա,
դարավոր բարեկամություն եւ այլ միջդեռ այդ ամենն աշխատում է միայն այն դեպքում երբ դրա համար կան խթաններ այսինքն երբ Ռուսաստանը գալիս է եւ կանգնում է մի իրողության առաջ երբ պարտականություններ կատարելը ավելի ձեռնտու է քան չկատարելը բայց հիմա Ռուսաստանը մի վիճակում է ինչ պետք է կատարի իր պարտականությունները որ չկատարի ինչ պետք է լինի ոչ մի բան ռուսներ ասում են դուք ինչ կանեք ինձ հետ եթե չկատարեմ ռուսները չափազանց բարձր են դասում իրենց հարաբերությունները Թուրքիայի հետ Չափազանց կարևորում են իրենց հարաբերություններն Ադրբեջանի հետ։ Դա չի խոսում նրա մասին, որ մենք կորցնում ենք մեր սուբյեկտայինությունը։ Գիտեք ինչ, այն որ մեր սուբյեկտայինությունը այս 44 օրյա պատերազմի արդյունքում օբյեկտիվորեն պետք է նվազեր, դա ապացուցելու կարիք չունի։ Դա այսպես այդ պատերազմում այդ պատերազմի արդյունքների չափազանց ցավալի, բայց հետևանքներից մեկն է եւ ոչ միակ, հա? Բայց դա որպես իրողություն, բայց մյուս կողմից էլ, եթե իրողությունն այդպիսինն է, ապա դա պահանջելու է, դա պետք է նույնպես օբյեկտիվորեն պահանջեր համարժեք քայլեր։ Այ այդտեղ է մեր խնդիրը։ Այդ համարժեք քայլերը այսպես լավ այսպես ասեմ բացակայությունն է, հա, որ խիստ մտահոգիչ է։ Որովհետև դա նշանակում է մենք դեռ չենք պատշաճ ձևով վերաիմաստավորել, թե ինչ է տեղի ունեցել մեզ հետ։ Եվ այն գործոնները, որոնք բերեցին եւ հանգեցրեցին այս ամենին, Եվս վերաիմաստավորված չեն, դասերն առած չեն։ Այո, գնում է գործընթաց։ Քննարկումներ, բան, բայց այդ ամենը բավարար չէ։ Եկեք խոստովանենք։ Որովհետև մենք արդյունքը այդ ամենի դեռ չենք տեսնում։ Ավելին մենք տեսնում ենք, որ մեր հարևանը որը թվում էր, թե հաղթանակից հետո իրեն պետք է բավարարված զգա, գնալով ավելի է լկտիանում և ուզում է մաքսիմալը քերել այս իրավիճակից, հոգուտ իրեն և իվանաս մեզ, իսկ մենք ինչ ենք դրան հակադրում, շատ լավ, Ռուսաստանը, Ռուսաստանի հետ մենք ունենք իրավապայմանագրային բազը, լավ, այլ ինչ տեղի ունենա, որ մենք հասկանանք, որ աշխարհագրությունից հայտնի է, որ ունի 4 կողմ, հա, այլ ոչ թե միայն հյուսիս, հա, ի վերջո Հայաստանն անկախ պետություն է, ինչու հարցը չի բարձրացվում, կամ ինչու աղմուկ չի դրվում, դուք խաղի կանոն անվտանգության խորհրդում, ԵԱՀԿ մշտական խորհրդում, մեր ներկայացուցիչը ԵԱՀԿ-ում, որը բավականին փորձառու դիվանագետ է, հաղորդման հանդես եկավ ԵԱՀԿ-ում մշտական խորհրդում այդ մայիս ամսին, հա, երբ այդ սրացումը սկսվեց Լավրովի Բաքու կատարած այցից հետո, անմիջապես հենց հաջորդ օրը, բայց այդ գործընթացը հենց դրանով էլ սահմանափակվեց։ Հիմա այս աֆղանական իրադարձությունները, որում ես ձեզ մոտ ձեր ստուդիա եկա, հենց այդ քննարկումն ավարտելուց հետո այդ աֆղանական համատեքստը, որը ուրվագծում է նոր շահեր եւ նոր մարտահրավերներ, դա բավականին բացասական զարգացում է մեզ համար, որովհետեւ հայկական խնդիրները աֆղանական խնդիրների ֆոնին թվում են ոչ թե երկրորդական, այլ 10-րդական։ Հիմա մենք կարող ենք ուղղակի լսել չլինել։
Բայց դեռ ժամանակ կա լսելի լինելու։ Գիտեք ինչ, հետևաբար պետք է, այսպես ասենք, աղմուկը լինի համապատասխան բարձրության, որ լսելի լինենք, որովհետև այո, Աֆղանստանը կարող է դառնալ ինչ-որ պատճառաբանության հիմք, հա, թե ինչու որևէ մեկը չպետք է խառնվի այս ամենին, կամ իրական պատճառ։ Ի վերջո մենք տեսանք, որ 44-օրյա պատերազմը տեղի ունեցավ մի ժամանակաշրջանում, որը ուղղակի ճշգրտորեն էր ընտրված մեր հակառակորդների կողմից։ Եվ այդ հաշվարկներում կարևորագույն գործոններից մեկը իհարկե այս COVID-ի համավարակն էր, որը ուղղակի կանգնեցրեց միջազգային հարաբերությունները որպես գործընթաց։ Իհարկե միակը չէր, բայց կարևորագույն, այո, կարևորագույններից մեկն էր։ Հիմա այս ավանական գործընթացը և մանավանդ երեկվա հենց զարգացումները, մենք տեսանք այս ահաբեկչական ակտերի սերիան ցույց են տալիս, որ խնդիրն այնտեղ ոչ թե թալիբների իշխանությունն է, այլ թալիբների այսպես պսևդո իշխանությունը, որը ծխած ածկույթ է ուղղակի անիշխանության վրա, որովհետև այնտեղ գործընթացներ են տեղի ունենում, որը կարծում եմ թալիբներն ուղղակի չեն վերահսկում, և որևէ մեկը չի վերահսկում։ Այդ դրանից հետո ինչ է տեղի ունենալու, մոտավորապես ես պատկերացնում հետևյալը, դա որ Ռուսաստանից ահռելի ռեսուրսներ է խլելու, ռազմաքաղաքական ռեսուրսներ, հա, կենտրոնական Ասիան պաշտպանելու համար, հա, և կենտրոնական Ասիայում Ռուսաստանին լոյալ ռեժիմները պաշտպանելու համար, իսկ կենտրոնական Ասիայում միանշանակորեն Ռուսաստանին լոյալ ռեժիմներ են, և Ռուսաստանը չի կարող նրանց չպաշտպանել, թեկուզ նրա համար, որպեսզի պաշտպանի սեփական փորատակը, աշխարհագրությունն է ստիպում ուղղակի, և այդտեղ ինչ նշանակություն է ունենալու Հայաստանը։ Բայց սա նաև մեզ համար մի կարևոր պատուհան է բացում հետևյալում, բացատրեմ, որ ի վերջո մենք պետք է հասկանանք ինչու ամերիկացիները դուրս եկան։ Այո, ափսոս էր տրիլիոնը, որը ծախսվեց մի երկրում, որ 20 տարի այդ տրիլիոնն այնտեղ աշխատելուց հետո հաշված օրերի ընթացքում մի ինչ-որ հեծելազորային գրոհով հաշված օրերի և ժամերի ընթացքում փլուզվեց ամեն ինչ, իսկ Աֆղանստանը փոքր երկիր չէ, և ավելի քան 30 միլիոն բնակչություն ունի, և դա մի գումար է, որը համադրելի է 40-ականների երկրորդ կեսին փայլուն արդյունքներ ցույց տված Մարշալի պլանի վրա ծախսած գումարի հետ, իր չափսերով, հա, այն ժամանակ մոտավորապես գումարային 50 միլիարդի կարգի էր, որը Միացյալ Նահանգները հատկացրեց Եվրոպայի ուղիղ կեսին, և դա այն գումարն էր, որը թույլ տվեց, որ Եվրոպայի այդ կեսը վերականգնվի երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, հասկանում եք, դա ահռելի գումար էր այն ժամանակ, դա հիմա դոլարի կուրսը փոխվել է, կարելի է համադրելի ծախսեր համարել, հա, դրանք, և դա հետո հիմք դարձավ, այդ դրա արդյունքները հիմք դարձան և տրանսատլանտյան միության համար, դարձան հիմք ՆԱՏՕ-ի համար, դարձան հիմք Եվրամիության ստեղծման համար, պաշտպանեցին ժողովրդավարությունը Ստալինյան բռնապետությունից, հա, Եվրոպայի կեսում, բայց Աֆղանստանը ոչինչ չստացվեց։ Այնպես տեսեք, խիստ գայթակղիչ էր այդ
Բայդենը հայտարարեց, որ մենք պատրաստ չենք կրվել նրանց համար, ովքեր ցանկություն չունեն պաշտպանել իրենց։ Եվ օգնել նրանց, ովքեր չեն ցանկանում, որ իրենք իրենց օգնեն այն հարցերում, որը իրենց համար առաջնահերթ չէ։ Ի վերջո հնարավոր չէ մեկին օգնել հակառակ նրա ցանկության։ Եթե պրոյեկտ ենք դա Հայաստանում։ Այստեղ տեսեք, այստեղ խնդիրն այն չէ, որ միացած ասում եմ մեծ է գայթակղությունը դնել ամերիկյան այս Քաբուլից էվակուացիայի նկարները համեմատել 75 թվականի Սայգոնից ամերիկյան այդ էվակուացիայի նկարների, հա, նկարներով գուցե եւ նույնն են, բայց որնա տարբերությունը։ Վիետնամական պատերազմը, հա, որ մեզ այդպես է հայտնի, Միացյալ Նահանգների դաշնակից հարավային Վիետնամը ուղղակի դաժան ռազմական պարտություն կրեց, այսինքն հարավային Վիետնամից հարավային Կորեա չստացվեց։ Եվ կոմունիստական հյուսիսային Վիետնամը ուղղակի ջախջախի չախտանակ տարավ հարավցիների նկատմամբ, եւ Միացյալ Նահանգները, այո, այդ ռազմական պարտության բերումով դուրս եկան։ Աֆղանստանում ռազմական պարտություն չկա, ուղղակի չկա, այլ այն է, ինչ որ Բայդենն ասաց, մարդիկ չեն ուզում, որ մենք ստեղ իրանց համար ինչ որ բան անենք, անում ենք, այսինքն անօգուտ է, դուրս ենք գալիս։ Մյուս կողմից էլ ես բացառում եմ, որ Միացյալ Նահանգներում իրենց դուրս գալու էֆեկտը չեն հասկացել կամ չեն հաշվարկել, իսկ դա նման էր այդ վակուումը, որ միանգամից ստեղծվեց, դա ոչ թե վակում էր, այլ վակումային ռումբի պայթյուն, հա, եւ ինչ շրջապատում՝ Իրան, Ռուսաստան, Պակիստան, Չինաստան, հա, եւ մինչեւ այդ, եւ մեսիջը հետեւյալներ, մինչեւ օգոստոսի 15-ը միայն ոնց որ թե իմ գլուխն էր ցավում այս ամեն ինչ, այս ամենից հիմա ցաված էր բոլորի գլուխը։ Ըստ էության Միացյալ Նահանգները օպտիմիզացնում են իրենց, այսպես ասենք, ռազմաքաղաքական ակտիվները, հա, եւ այդ առանց բռնակի ճամպրուկից ուղղակի ձերբազատվում են, էլ եմ ասում, ափսոս է տրիլիոն, ի վերջո այդ տրիլիոնը կարելի է շատ ավելի հեռանկարային ուղություններով ծախսել, մանավանդ մենք տեսնում ենք Միացյալ Նահանգները հիմա մի ահռելի աննախադեպ, պատմականորեն աննախադեպ ծրագիր են նախապատրաստել իրենց երկրի ներսում ողջ ենթակառուցվածքի մոդեռնիզացման համար, հենց մոտավորապես այնքան, ինչքան Աֆղանստանին տվեցին, մոտավորապես տրիլիոնից ավել, հա, կոնգրեսում է քննարկում, հա։ Բան Մեհրաբյան նշեցիք, հիմա տեսեք, եւ բացի դրանից Բայդենը այն քաղաքականությունը, որը կարելի է կոչել Բայդենի դոկտրին, դա այն է, խաչակրած արշավանք ընդդեմ ավտորիտար ռեժիմների, հա, այս դուրս բերումը պետք է դիտարկել հենց այդ համատեքստում, որ այո, Միացյալ Նահանգները ձերբազատվում են ավելորդ ռեսուրսների ավելորդ ուրեմն վատնումի, այո, եւ փորձում են, ելեմ ասում, օպտիմիզացնելով իրենց ռազմաքաղաքական ակտիվները կենտրոնանալ այլ ուղությունների վրա, իսկ ավելի հեռանկարային ուղությունների վրա, ի վերջո դա արևմտյան Բալկաններ, հա, Եվրոպայի, ну, ոչ սովետական, հա, Եվրոպայում մնացած միակ մասը, որը դեռ եվրոինտեգրացիան չի ավարտվում, եւ հետ խորհրդային տարածք։ Մենք տեսնում ենք ինչ զարգացումներ են Ուկրաինայի շուրջ։ Եվ մենք տեսնում ենք, որ այս ամենը խորանալու միտում է ունենալու։ Եվ մենք այ հիմա մենք պետք է սկսենք մտածել, որ մենք մեր բոլոր քաղաքականությունները պետք է դիվերսիֆիկացնենք, բազմազանեցնենք,
Elem asum ait filozofiyatsamp araştırmak var diyor ki aşkara çorş kovmuyor yani miyin hiusiçiz çi. Bana bat ay sahmeniz lavelin çanın merhet var haskanın. İşte skali ya sank matavur standartiz ait kan ankara uçsun derse burel duşça galo. Որևէ բան չի արվում այդ ուղղությամբ։ Մենք վերցնում ենք կառավարության ծրագիրն արդեն իսկ հաստատված դիվերսիֆիկացիա բարձ չկա մեջ։ Բացեք արտաքին քաղաքականության բաժին։ Կարդացել եմ։ Այո։ Ես էլ եմ կարդացել։ Եվ ոչ միայն այդ բաժինը, ամբողջ ծրագիրն եմ կարդացել։ Շատ ոնց աշխաչափով մոտավորապես կոնկրետ բաներ էլ կան իհարկե որոնք չափելի են կշռել են եւ այլ եւ այլ բայց շատ բաներ կան որոնք կոնկրետություն են պահանջելու մենք ունեցանք դիվանագիտական կոլապս հա արդորտ նախարարությունում տեղի ունեցած հայտնի իրադարձությունների բերումով հիմա Արարատ Միրզոյանի նշանակմամբ այնուամենայնիվ չեմ ուզում կորցնել իմ հույսը որ այդ կոլապսի հետևանքները արագորեն կհաղթահարվեն եւ նոր լիցք, նոր շունչ, թարմություն, թարմալյուն կհաղորդվի հայկական դիվանագիտությանը եւ մենք կգանք այն վերջապես եւ վերջնականապես այն գիտակցությանը, որ մեր անվտանգության գրավականներից է ոչ միայն բանակը, այլեւ բանակից ոչ պակաս, եթե ոչ ավել, նաև մեր արտաքին քաղաքականություն։ Մենք հիմա ձեր ասած այս գոնե այս հաղորդման պահին ինձ ծանոթ չի մեր արտգործնախարարության դիրքորոշումը Ադրբեջանի կողմից առած այս խուլիգանության վերաբերյալ։ Ինչ է արվում։ Ինչու՞ բան երևի արվում է, ես չգիտեմ։ Բայց ես հայտարարությունը չեմ տեսնում։ Բայց եթե սրա վերաբերյալ հայտարարություն չեք անում, միջպետական ճանապարհը փակվում։ Բա ինչի մասին է խոսք։ Կառավարության ծրագրից խոսեցինք, պարոն Մեհրաբյան։ 5 տարի ժամկետում, այն էլ պատերազմող երկրի համար, ըստ ձեզ ճիշտ կազմված ծրագիր է սա։ Գիտեք ինչ, սա բավականին ծավալուն փաստաթուղթ է, որպեսզի միանշանակ գնահատականների արժանացնենք, էլի։ Հա, այսինքն բաներ կան, որ այո համարժեք են։ Հա, բաներ կան հասկանալի չեն։ Բաներ կան հստակ օրենք պետք է ասենք, որ համարժեք չեն, դեկլարատիվ են։ Այսինքն այսպես խառը գնահատական ունեմ ես սրա հետ կապված։ Բանակի արդիականացման հետ կապված ծրագրում ներկայացված է, թե ինչ է նախատեսվում դրա համար։ Դուք համամիտ եք դրա հետ։ Արդյոք մեզ ես մինչև վերջ ճիշտ ասած չեմ հասկացել, ինչ է արվելու։ Մենք ո՞րն է այն վերջնարդյունքը, որին մենք ձգտում ենք։ Հա, թվային պարամետրերը ինձ հայտնի չեն։ Այսինքն մենք ինչ չափերի, ինչ քանակությամբ բանակ ենք ունենալու։ Ինչ է արվելու ռեզերվի հետ։ Մենք ինչ ծավալի ռեզերվ ենք ունենալու նույնպես քանակապես, հա, որոնք են չափանիշներ այդ ամեն ինչը։ Կարծում եմ դա հստակություն ժամանակի ընթացքում, այո, այդ հստակությունը կմտնի, բայց ես ելեմ ասում, մենք մինչև այդ կարճել էինք ռուսական մոդելից եւ Մարշալ Ժուկովի զորք էինք կառուցում, որը քննության չդիմացավ։ Այդ համակարգ, այդ բարքերը, այդ մտածողությունը, ի վերջո ես ասել եմ բազմիցս, պետք է ձեր եթերում եւս կրկնեմ դրա մասին, 44 օրյա պատերազմում մեր պարտությունը դա միայն մեր բանակի, մեր երկրի, մեր իմ անձամբ, հա, միայն դրա պարտությունը չէր, սա նաեւ ռուսական զենքի պարտությունն էր, ռուսական համակարգի պարտություններ, ռուսական մտածողության պարտություններ, ռուսական տեխնոլոգիաների պարտություններ։ Մենք սա պետք է շատ լավ պատկերացնենք։ Մեր հետագա քայլերը ուրեմն ճշգրտորեն
հաշվարկված կատարելու համար մենք չենք կարող աչք փակել իրականության վրա։ Բայց մենք ծրագրում նաև նշվում է հապկին անդամակցության մասին եւ շատ լավ Եվ ավելի ընդգծված է դարինելու ըստ կառավարության։ Ավելի շեշտված է։ Ես չգիտեմ ինչա նշանակում ավելի ընդգր, ավելի ոնց ասացիք, ընդգծված։ Ինչն է ընդգծում։ Ընդգծում եք որ ինչ լինի։ Ես չէ, կառավարությունը։ Դե հա, էլի։ Ես էլ ձեզ չեմ ասում, ես նրանց եմ ասում։ Ուզում եմ հասկանալ այսքանից հետո, երբ հապկը նման կերպ վարվեց, ինչպես կարելի է նման քայլի գնալ եւ փորձել նույն։ Դուք ասում եք ռուսական զենքի պարտությունը։ Ինձ մնում է միանալ ձեր հարցադրմանը ամենայն համերաշխությամբ եւ տալ նույն հարցը մեր հարգարժան կառավարությանը, հա? Եւ հարց տալ, ինչպես։ Համարեք այս հարցը ռետորական։ Կուզեք մի համարեք։ Բայց բաներ կան, որ խիստ անհասկանալի են ինձ համար։ Որովհետեւ այո, մեր գերխնդիրը պետք է լինի ունենալ բանակ, որը պատրաստ է 5-րդ սերնդի պատերազմի նման բանակի գոյությունը իր բոլոր հետևանքներով, հա, լինելու է հնարավոր պատերազմի կանխման լավագույն գործոնը, կարևորագույն գործոնը, որովհետև մեր թուլությունը նաև գայթակղում է մեր հակառակորդին լկտիանալ, հիմար խոսել, հա, սպառնալ, հա, երբ դուք խաղի կանոններից օգտվել մեր ներսում դիրքավորված օկտակար ապուշներին, հա, Լենինի մեջբերումն ասավ, իրավորանք չի, հասկացաք, այ սրա մասին է խոսքը, եւ որոնք կրկեսի եւ 6-րդ պալատի են վերածում խորհրդարանական աշխատանք եւ այլ եւ Պարոն Մեհրաբյան, երբ դուք խաղի կանոններից խոսեցիք, ուզում եմ հասկանալ առաջնահերթ աշխարհն է այդ կանոնները խախտում, թե Հայաստանն է խախտում։ Հասկանում եմ հետևյալը, որ Հայաստանը դրսևորում է այն կարողությունները այսօր, որը այս պահին նա ունի։ Բայց Հայաստանը քայլեր պետք է անի այդ կարողությունների մեծացման ուղղությամբ, ընդ որում ոչ միայն քանակական, այլև որակական։ Հաջորդը, եթե խոսում ենք կանոններից, այո, մենք տեսնում ենք, որ կանոնները աշխարհում խախտում են բոլորը նրանք, ովքեր շահագրգռված են դրանում բնականաբար, հա, եւ վստահ են, որ կլինեն անպատիժ։ Այդ մասով կլինեն անպատիժ եւ այդքանով խախտում են։ Եվ մենք տեսնում ենք, այո, խախտելուց հետո էլ շարունակում են մնալ անպատիժ։ Այսինքն նրանք իրենց հաշվարկում են, իրենց քայլերը եւ կատարում են։ Մեր անելիքը հետեւյալն է, որ ով ինչ ուզում է, որտեղ ուզում է խախտի, բայց դա տեղի չունենա մեր ուղղությամբ եւ մեր նկատմամբ։ Եվ այստեղ անկախ նրանից, ով է մեր հակառակորդը, ում հետ ենք մենք լավ, ում հետ ենք մենք վատ, ով է մեր դարավոր բարեկամը մեկը մյուսը, մենք ի վերջո մեր հաշվարկները պետք է կառուցենք իր ուղությունների վրա։ Այլ ոչ թե գերի մնանք ինչ-ինչ կարծրատիպերի, թե դրական, թե բացասական։ Հա՞։ Անում ենք մենք դա, մենք դրա մասին նույնիսկ չենք էլ խոսում։ Նույնիսկ չենք էլ խոսում, շատ դոգմատիկ, կարծրացած, հնամաշ, բորբոսնած, ինչ-որ սենց։ Շնորհակալ եմ, պարոն Մեհրաբյան։ Լրատվական ռադիոն էիք դուք դիտում կամ լսում, սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, Թարմ ուղեղով հաղորդման հերթական թողարկմանը զրուցեցի Հանուն Հանրապետություն կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ, կհանդիպենք։